Սպանություն լորու մարզում ոստիկանությունը փնտրում է կասկածյալին, մահացածը երկու երեխաների հայրեր, ինչ է հաջողվել պարզել մինչ այս ժամը։ Դժբախտ պատահար թեղուտում 9 մետր խորությունից հանքի աշխատակցին հաջողվել է դուրս բերել, սակայն մահացած վիճակում։ Բարի լուրերի շարքից Վանաձորի ծննդատանը լույս աշխարհ եկած եռյակը շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, փոքրիկներն ու մայրիկը այսօր նվերներ են ստացել։ Ուշադրության կենտրոնում են նաև թիվ 32 ընտրատարածքի համայնքների բնակիչները, Տաշիրում սննդամթերքի բաշխումը սկսված է։ Մեղու հայերենը բոլորի համար մրցույթում հատուկ մրցանակի է արժանացել Լորեցի Մարիան ու Տամյա փոքրիկը պատրաստվում է մասնակցել կենգուրուին և գրանցել նոր հաղթանակներ։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես սպանությունը տեղի ունեցել Լոռու մարզի Վահագնի համայնքում, ոստիկանությունը այժմ փնտրում է կասկածյալին, մահացածը երկու երեխաների հայրեր։ Ինչ է հաջողվել պարզել մինչ այս ժամը, ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Լոռու մարզի Վահագնի գյուղում սպանություն է տեղի ունեցել, սպանվածը երկու անչափահաս երեխաների հայրը։ Ըստ տեղեկությունների փետրվարի 22-ին ժամը 1:30-ից 2-ն ընկած ժամանակահատվածում վիճաբանություն է տեղի ունեցել Վահագնի գյուղի գլխավոր փողոցում, որն ավարտվել է սպանությամբ։ Գլխի շրջանում ստացված հրազենային վնասվածքից մահացել է նույն գյուղի բնակիչ 44-ամյա Նվեր Քոչինյանը։ Ժամը 2-ի սահմաններում Վանաձորի շտաբաղմության կայանից ահազանգ է ստացվել, որ Լոռու մարզի Վահագնի գյուղում հայտնաբերվել է տղամարդու դիակ։ Դեպքի վայրը մեկնել օպերատիվ քննչական խումբը։ Գյուղացիները նշում են, որ սպանվածը լավ ընտանիքից էր, զբաղվում էր անասնապահությամբ ու տարբեր աշխատանքներով, որպեսզի ապահովի երկու անչափահաս երեխաներին և հաշմանդամություն ունեցող ծնողներին։ Գյուղապետարանում զարմացած են կատարվածից, ով և ինչու պետք է սպաներ Քոչինյանին, դժվարանում են պատասխանել, այնտեղ չեն շղթում այն տեղեկությունը, որ սպանվածը համայնքապետի ազգականն է։ Աշխատասեր, բարի, մարդկային, շատ լավ անձնավորություն էր ինքը։ Հիմնականում ինքը տնտեսություն ուներ, անասնապահություն էր անում, խոզապահում իրանց ինքը իր համար, նենց բիզնես չունի, որ ասեմ ինչ-որ մեծ գործերի մեջ հա, բիզնեսների մեջ հա, բան, ոչ մի բան, ինքը որտեղ հարմարվել աշխատանք գտել, աշխատել, այդպիսով իր ընտանիքը կարողացել պահել։ Լոռու մարզի քնչական վարչության պետ Թաթուլ Շուշանյանը նշեց, որ դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ և կատարվում են անհետաձգելի քնչական գործողություններ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին և 235-րդ հոդվածի առաջին մասերի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ և կատարվում է նախաքննություն։ Ոստիկանությունը ներկայումս որոնում է կասկածյալին, ըստ էլեկտրոնային լրատվամիջոցների կասկածյալը սպանվածի համագյուղացին է, նրանք տարիներ առաջ մտերիմ ընկերներ են եղել, միասին աշխատել են Ռուսաստանի Դաշնությունում, ապա ինչ-որ ֆինանսական հարցերի շուրջ համաձայնության չեն եկել, որն էլ վերածվել է թշնամանքի։ Տեղեկություններ կան նաև, որ կասկածյալը Կախյանների ընտանիքից է, ում ընտանիքը 7 մարդ, այդ թվում կանայք և երեխաներ դաժանաբար սպանվել էին 2000 թվականին։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Վահագնի։ Շարունակում ենք թողարկումը, դժբախտ պատահար է տեղի ունեցել Թեղուտ համայնքում, 9 մետր խորությունից հանքի աշխատակցին հաջողվել է դուրս բերել, սակայն մահացած վիճակում։ 911-ի այսօրվա օրագիրը հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Նախ դիտենք տեսանյութ կիրակի օրը Թեղուտ պղնձավ մոլիբդենային գործարանում տեղի ունեցած դեպքի մասին, ապա կխոսենք երկուշաբթի օրվա մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կրսեր հրահանգիչ Արտակ Պողոսյանի հետ։ Ողբերգական դեպք Լոռիում, նախորդին Լոռու մարզի Թեղուտ համայնքի տարածքում գտնվող պղնձա մոլիբդենային հանքավայրի 9 մետր խորությամբ հորանի մեջ է ընկել քաղաքացի։ Այդ մասին մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել 14:00-ի սահմաններում։ Դեպքի վայր մեկնած Թումանյանի փրկարարները և լեռնափրկարարները ուշ երեկոյան մեծ դժվարությամբ հատուկ ճոպանների միջոցով հորից դուրս են բերել Ալավերդի քաղաքի բնակիչ 57-ամյա Հայկ Սահակյանի դին, ով գործարանի աշխատակից էր։ Փրկարարները ժամեր շարունակ գետնիտակար հեստական ճանապարհ են բացել, դուրս թափել հանքանյութը, որի տակ սակայն գտնվել է աղաց, փոքր սխալի դեպքում տեղի կունենար հերթական ողբերգությունը։ Վաչե Մատինյան, Մոլորակ, Թեղուտ։ Շառնակում ենք 911-ի օրագիրը, պարոն Պողոսյան, կներկայացնեք մարզում ինչ արտակարգ դեպքեր են գրանցվել։ Այսօր Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ստացվել է մոտ 150 զանգ, որոնք հիմնականում կրել են տեղեկատվական բնույթ, դեպքեր պատահարներ չեն ունեցել։ Պարոն Պողոսյան, մարզում կան դժվարանցանելի ճանապարհներ և առաջիկայում ինչպիսին է լինելու եղանակը։
այս բարդությամբ մարզում դժվար անցանելի ճանապարհներ չունենք։ Ըստ ստացած տվյալների հիդրոթերապևտաբանական կայանից, եղանակը հիմնականում կայուն է, գիշերը սպասում են տեղուներ Թատյան տեսքով։ Հիշեցնեմ իմ զրուցակիցներ Կրտսեր Հայնգիջ Արտակ Պողոսյանը 911 օրագրի համար այսքանը։ Բարի լուրերի շարքից Վանաձորի ծննդատանը Լույս աշխարհ եկած եռյակը շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, այսօր փոքրիկներն ու մայրիկը նվերներ են ստացել, պատմում է Անահիտ Կարապետյանը։ 23 տարի անցել այնօրից, երբ Վանաձորի ծննդատանը եռյակ ծնվեց, իգական սեռի, հերթահարական սեռինն է։ Փետրվարի 18-ին Լույս աշխարհ եկան Արման, Նարենն ու Արտյոմը։ Բարի լուրը մարզի ղեկավարի եւ հանրապետական կուսակցության ուշադրությունից դուրս մնալ չէր կարող։ Տղաներն այ այսպես են իրենց հյուրերին դիմավորում։ Երեխաների մայրը Ռիմա Միրզոյանը երջանկությունն իսկապես երակի է համարում։ Երեք զինվոր մեծացնելու նպատակը երապատկել է 35-ամյա մայրիկի երջանկությունը։ Նորածինների ընտանիքում կա ևս երկու աղջիկ երեխա, 10 և 8 տարեկան քույրերը կօգնեն մայրիկին և կխնամեն եղբայրներին, հատկապես որ քույրերն արդեն անհամբեր են։ Դավա, չի պատկերացնում սենց, պրոստո չգնամ խսկեր ինչ կասեմ։ Նվերներ փոքրիկների եւ դրամական աջակցություն ծնողներին, մարզի ղեկավարի եւ հանրապետական կուսակցության կողմից նվերները մարզային կառույցի ներկայացուցիչներն անձամբ են փոխանցում։ Փոխանցվում է նաեւ մարզի ղեկավարի շնորհավորանքն ու ընտանիքի կողքին մշտապես լինելու պատրաստակամությունը։ Ծնվելուց անմիջապես գտնվել են երեխաները ուշադրության կենտրոնում, քանի որ աննախադեպ երևույթ էր, անմիջապես տեղյակ է պահվել մարզարբաժին, լոռու մարզպետին և այս ամբողջ ընթացքում մարզպետի անմիջական հսկողության տակ են երեխաները։ Եվ այսօր ուրախ ենք, որ հանրապետական կուսակցության կողմից և անձամբ մարզպետի կողմից նվերներ ենք հանձնում երեխաներին, միաժամանակ որոշակի ֆինանսական աջակցություն է ցուցաբերվում, որը երիտասարդ ընտանիքի համար կարծում եմ, որ շատ օգտակար կլինի, ու հուսանք, որ ապագա երեք զինվորները առողջական խնդիրներ չեղն ունենա և բոլորիս համար հաճելի կլինի նրանց տեսնել արդեն հասուն տարիքում որպես 3000 եղբայրներ։ Հաշվի առնելով հղիության ժամկետները, ծննդաբերական գործունեությունը և պտուղների դիրքը կատարվել է կեսարյան հատում, ծնվել են 3 անհաս արական սեռի նորածիններ 1900, 1700 և 1800 գրամ քաշերով, այժմ փոքրիկներն իրենց ավելի լավ են զգում։ Շերը 2-25 առաջինն է ծնվել, 2-32-րդը, 2-35-րդը։ Դե ծնված պահին իհարկե անհաս նորածիններ էին, եռյակ էին, ունեին թեթևակի շեղումներ, որոնք համապատասխանում էր անհասության աստիճանին, ստացել են համապատասխան բուժում, խնամք, այդ ամենը շարունակվում է, իհարկե ունենք բավականին դրական տեղաշարժ, արդեն երրորդ փոքրիկին մայրը ինքնուրույն է կերակրում, առաջի երկուսը դեռ կերակրվում են գտած մայրական կաթով։ Հյուրերի անակնկալը մայրիկն անչափ հաճելի ու կարևոր համարեց, համոզված է տղաներն էլ կիսում են իր կարծիքը, իսկ ահա հյուրերը գնալուց առաջ դարձյալ հիշեցնում են, մշտապես լինելու են ընտանիքի կողքին։ Անահիտ Կարապետյան, Արենա Ղավելյան, Մոլորակ։ Մեղու հայերենը բոլորի համար մրցույթում հատուկ մրցանակի է արժանացել փոքրիկ Մարիան, նա պատրաստվում է նաև մասնակցել կենգուրու մրցույթին և գրանցել նոր հաղթանակներ։ Հերմինե Յավրիանի անդրադարձը։ Մեղվի պես ժորաջան ու էներգիայով լի, 8-ամյա Մարիա Պետրոսյանն այն շնորհալի երեխաներից է, ով վերջերս իր գիտելիքներով փայլել է մեղու հայերենը բոլորի համար մրցույթին և արժանացել հավաստագրի ու հատուկ մրցանակի։ Նշենք, որ մրցույթն անցեկացվել Հանրապետության հանրակրթական դպրոցների 3-ից 12-րդ դասարանցիների շրջանում և միայն լավագույններն են արժանացել պատվավոր տեղերին։ Երեխաների լեզվով մտածողության և լեզվական ունակությունների զարգացման ուղղված այս մրցույթում վարժությունները փոքրինչ ավելի բարդ են եղել, նշում է Մարիան, սակայն ինքը լավ էր պատրաստվել, ուստի հեշտությամբ հաղթահարեց բոլոր դժվարությունները։ Գետաձի էր ու մի հատ նկարած գետաձի ու ձի, ասում էր, այդ երկուսից որն է շախմատի խաղաքարը, ես էլ նշեցի ձին։ Ես շատ-շատ եմ սիրում այդ ձևի մրցույթներ, որովհետև շատ հավես է, որովհետև ուզում եմ ուժերս փորձեմ։ Մարիան դպրոցում լավ է սովորում, տանազատ ժամանակն անգամ օգտագործում է տատիկի հետ հավելյալ պարապմունքներ անցկացնելով։ Անզատ ժամանակ ես իմ դասերն եմ անում տնային, հետո գնում եմ մի քիչ քուջիկից հետ խաղում եմ, հետո գնում եմ մի քիչ համակարգիչ եմ խաղում, պարամպուկ եմ անում, որ լավ արդյունքների հասնեմ։
Նրան զուգահեռ պարապմունքներին մասնակցում է փոքրիկ քույրը, Կատերինան։ Աղջիկները միասին խաղում են, միասին սովորում ու միասին էլ զվարճանում։ Մարիան 6 տարեկանից սկսել է նկարել, մասնակցել է նաև Փարի խմբակի դասերին։ Նկարչական տաղանդը դրսևորում է նաև աշխատանքային տետրերում գրառումներ անելիս, հանելուկների պատասխաններն է նկարում հեքիաթների հերոսներին։ Ամենաշատը, սակայն, սիրում է նկարել Առյուծ ու Վիշապ։ Ինչ վերաբերում է գրանցած արդյունքները բարելավելուն, նշենք, որ աղջիկը մեծ ոգևորությամբ պատրաստվում է մասնակցել առաջիկայում կայանալիք կենգուրու մրցույթին։ Հերմինե Յավերյան, Նարայն Աղավելյան, Մոլորակ։ Այժմ եղանակի մասին փոքրիկ անդրադարձ Անի Հարությունյանից։ 2016-ի գարունը սարերի ետևում չէ ձմռան վերջին օրերը տարօրինակ ջերմ ու արևաշատ էին, սակայն օթերևութաբանական կանխատեսումների համաձայն առաջիկա օրերին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Օրացույցով գարունը մոտ է, սակայն մեր համակարգախացիները չեն շտապում հրաժեշտ տալ տաք հագուստներին եւ ճիշտ էլ անում են։ Չէ, Ազիջան, ես ծրտին ինչ նախապատրաստեն։ Գարունը պետք է տաք լինի, ասում են տաք պետք է լինի, բայց ոչ հիմա չեմ։ Սպասելիք չունեմ։ Այսօր որ շատ եմ մրսում, արդեն սպասելիք չունեմ։ Այո, պատրաստվում ենք, բայց մի բան ապակասեմ ժողովրդին, վիճակը լավ չի էլի, տրամադրություն չեն ունենում ժողովրդը, փող չկա։ Մտան Ձվերանից ինչ հասկացանք, մի համարվանից ես հարցնեմ, բարապսարապ, աշխատանք չկա, բան չկա, պտտվում ենք սեց։ Որ գարունը գա կտականա, կարող աստուստա գործելի աշխատենք, ինչ ասեմ, վերջը լավ կլինի էլ ինձ թվում է։ Փետրվարի 23-ի երեկոյան ժամերին առանձին շրջաններում 24-ին շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ, 25-ից 27-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 24-ից 3-ը կրկին կնվազի 3-ից 5 աստիճանով, 25-ից 3-ը նույնքան կբարձրանա։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Ուշադրության կենտրոնում են նաև թիվ 32 ընտրատարածքի բնակիչները, այսօր Տաշիր քաղաքում սկսվել է սննդամթերքի բաշխումը։ Մանրամասները տեսանյութում։ Լոռու մարզի Տաշիր քաղաքում օրը սկսվել է բարի լուրով, սննդամթերք է տրամադրվում։ Կորտոնականալով լսեցին, որ հայտարարություն են տվել հարոսակիրներին օգնությունք։ Արավոտյան ժամը 10-ից, ինչպես Ֆորտունան տեղեկացրել էր, մեկնարկել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրամադրվող սննդամթերքի բաշխումը։ Վաղ արավոտից մինչև 3-ը Կարի ֆաբրիկայի առջև հերթեր գոյացան։ 120 տոննա եւ ավելի է, այսքան սննդամթերք է հատկացվելու ինչպես Տաշիրի, այնպես էլ Թումանյանի ու Ստեփանավանի տարածաշրջանների բնակիչներին, գյուղական համայնքներում օգնությունը կտրվի բոլորին առանց բացառության։ Պատճառը, ըստ Կարապետյանի գրասենյակի, այն է, որ համեմատած քաղաքային համայնքների գյուղերում աշխատանք հիմնականում չկա, ուստի կարիքավորներն ավելի շատ են, իսկ քաղաքային համայնքներում օգնությունը տրամադրվում է փարոս համակարգում գրանցվածներին, սակայն Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր ունեն օգնության կարիք, սակայն անապահովության համակարգում գրանցված չեն, կարող են դիմել օգնության բաշխման կետեր և ստանալ սննդամթերքը։ Ի դեպ, Տաշիրում հերթեր գոյացան նաև դիմումների ընդունման կետում։ Մեր պատգամավորը այսպես ասում, եթե մարդը գալիս է, դիմում է, որ օգնության կարիք ունի, ուրեմն ունի, ուրեմն նրան պետք է օգնել։ Ցանկացած մարդով գալիս է, ասում է, որ այդ օգնության կարիքը ունի, անպայման մենք նրան օգնենք։ Ասեմ, որ առաջի օրն է բաժանում ենք, ձեր հայտարարությունը շնորհակալ եմ, ժողովուրդը լավ տեղակ է եկել է, եւ ես հերթը, որ այսօր կա, մի քիչ էլ մարդիկ նեղվում են այդ հերթից, նրանից էլ, որ անհանգիստ են, բայց բացադրում ենք, ասում ենք, որ մի քանի օր բաժանելու ենք, հանգիստ գնում են, երբ իրենց հարմար է, գալիս են ստանում։ Տաշիրում սննդամթերքի բաշխումը կավարտվի, երբ օգնություն ստացողների հոսքը պակասի, մինչև վերջին մարդը, սա սկզբունք է։ Առաջիկա օրերին սննդամթերքի բաշխումը կսկսվի նաև 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներում, ժամանակացույցի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Ասված միշտ իր գործերն հաջողություն, որ միշտ նայում է ժողովրդին։ Լավ է, միշտ լավ ժողովրդին նայած է, հալալեղն է։ Մենսապատիվ գոյինք, որ իդան ճար մոմենտին, իդնեղ մոմենտին, մսի օգնություն կուտա։ Սննդամթերք է տրամադրվում նաև ընտրատարածքի բոլոր մանկապարտեզներին առանց բացառության, Տաշիրում այսօր նաև նուհերի ներկայացուցիչներն էին եկել օգնության ետևից։ Հարցին, թե արդյոք ունեն մանկապարտեզները այս աջակցության կարիքը, չէ՞ որ համայնքապետարանների հոգացության տակ են կառույցները, պատգամավորի օգնականը պատասխանում է, օգնության կարիք գուցե այս դեպքում չկա, բայց երեխաները հավելյալ սննդի կարիք հաստատ ունեն։ Կարապետյանի նպատակը հենց սա է, փոքրիկների սիրելի սննդակարգը հագեցնել քաղցրավենիքով ու անհրաժեշտ այլ սննդամթերքով։
Փառք Աստծո, հիմա քաղաքային բյուջեները բավական միջոցներ ունեն, բայց միևնույնն է այդքան չունեն, որպեսզի երեխաների սնունդը բազմազան լինի, բազմատեսակ լինի, քաղցրավենիք, դե երեխա են, քաղցրավենիք շատ լինի, թխվածներ շատ լինեն, ուստի այստեղ նույնպես Կարաբեդյանը ճիշտ որոշեց, որ գիտեք երեխային լավ սնունդից վնաս չկա, թող շատ լինի։ Мы выносим большую благодарность за то, что они смотрят нас, детские сады, в первую очередь, потому что я долгие годы работаю в детском саду, и они нам очень-очень помогали всегда. И от имени всех жителей я тоже выношу большую благодарность за то, что они нас не забывают, нам помогают. Огромное спасибо Шат-Шат, Шнуракалютюным Гайтнум. Այսպիսով սննդամթերքի բաշխման գործընթացը սկսված է, բեռնատարները այլ համայնքներում ևս չեն ուշանա, իսկ այսօր գոյացած հերթերն ու անապահովության համակարգում չգրանցվածների հարյուրավոր դիմումները վկայում են այն մասին, որ օգնության կարիքը իսկապես կա, նշում է Կարեն Կարապետյանի օգնականը։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Տաշիր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։